Քրիստոս հարյավ իմեռելոց եւ համբարձավ փառոկառնայ։ Օրհնյալ է հարություն եւ համբարձումը Տեր Հիսուս Քրիստոսի, ամեն։ Իսկ 11 աշակերտները գնացին Գալիլեա, այն լեռ, որ Հիսուս իրենց հետ ժամադրվել էր։ Երբ նրան տեսան, երկրպագեցին, իսկ ոմանք երկմտեցին։ Եվ Հիսուս մոտենալով խոսեց նրանց հետ եւ ասաց. Ինձ է տրված ամեն իշխանություն երկնքում եւ երկրի վրա։ Ինչպես որ Հայրն ինձ ուղարկեց, ես էլ ձեզ եմ ուղարկում։ Գնացեք, ուրեմն աշակերտ դարձրեք բոլոր ազգերին, մկրտեցեք նրանց, Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով ուսուցանեցեք պահել այն բոլորը, ինչ որ ես ձեզ պատվիրեցի, եւ ահա ես ձեզ հետ եմ բոլոր օրերում մինչև աշխարհի վաղճանը։ Այսօր համբարձման տոնն է, այսօր 43-րդ օրն է Սուրբ հարությունից հաշված, Սուրբ զատկից հաշված, եւ այսօր ինչ տեղի ունեցավ, այն ինչ քիչ առաջ ընթերցվեց, ուրեմն գործ կարակելուց այստեղ։ Քրիստոս աշակերտների հետ բարձացավ Զիթենյան լեռը, օրտնեց նրանց, վերջին հրահանգները տվեց եւ համբարձվեց երկինք։ Այսինքն Քրիստոսի ոտքերը կտրվեցին գետնից եւ բարձրացավ երկինք։ Աշակերտները ապշար դիտում էին այդ տեսարանը, մինչեւ մի ամպ ծածկեց նրան։ Եվ հետո երկու ուրիշ տակներ հայտնվեցին, որ ասացին, ինչու եք ապշած երկնքին նայում։ Այն Հիսուսը, որ ձեզանից երկինք բարձրացավ, պիտի գա նույն փառքով, պիտի գա հոր փառքով եւ հրեշտակների դասերով դատելու ողջերին եւ մեռելներին։ Այսօր Քրիստոսի կյանքի, երկրավոր կյանքի վերջին տնօրինական խորհուրդը եղավ, մեր փրկագործության վերջին խորհուրդը։ Քրիստոս իր չարչարանքներով, իր մահվամբ մեղքին հաղթեց, իր հարությամբ մահվանը հաղթեց եւ կյանք պարգեւեց մեզ, եւ այսօր իր համբարձմամբ երկնքի դռները բացեց եւ մտավ երկինք, մարդկային բնությունը երկինք տարավ։ Եվ պատարագի ժամանակ ամեն կիրակի հնչում է այդ սաղմոսը. Համբարձեք իշխանք ըստ դրունս ձերի վեր, համբարձին դրուն քավիտենից եւ մտցեք թագավոր քառած։ Իշխաններ, վեր բարձրացրեք ձեր դռները, երկնքի մասին է, հրեշտակների մասին է խոսքը, վեր բարձրացրեք ձեր դռները, որպեսզի փառքերի թագավորը մտնի, ուր մտնի, իր փառքի մեջ, իր փառած աթոռի մեջ։ Ուրեմն Քրիստոս այսօր համբարձվեց եւ մեր մարդկային բնությունը, մարդկային մարմինը, բնությունը երկինք տարավ եւ բազմեցրեց հոր աջ կողմում։ Միայն չգնաց ու վերջ, հրեշտակներն ասացին, նորից ինչպես տեսակ երկին գնալը, պիտի տեսնեք իր երկրորդ գալուստը։ Այսինքն մեզ մարդկանցս ժամանակ տրվեց, ժամանակ տրվեց Քրիստոսի համբարձումից մինչև իր երկրորդ գալուստ։ Ինչի համար ժամանակ տրվեց այս խոսքերը, որ կարդացի ավետարանում, սրա համար ժամանակ տրվեց։ Ինչ կարդացի, որպեսզի այդ ընթացքում բոլորը մկրտվեն Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով, ամբողջ աշխարհին ավետարանը քարոզվի, բոլորը մկրտվեն Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով եւ ապրեն այն պատվիրաններով, որ Քրիստոս մեզ տվեց, որպեսզի իր երկրորդ գալստյանը կարողանան կանգնել Քրիստոսի դատաստանի առաջ։ Այս սրա համար, ուրեմն Քրիստոս մեզ ավանդեց, որպեսզի մենք մկրտվենք եւ ապրենք իր պատվիրաններով։ Ամեն մեկս պիտի մեր մեջ մտածենք, ինչքանով ենք մենք ապրում Քրիստոսի պատվիրաններով, եթե մկրտված ենք, եթե մկրտված չենք, իսկ ինչու չենք մկրտում։ Բա Քրիստոս պիտի գա մի օր եւ հաշիվ պիտի պահանջի, ասի, ես ձեզ պատվեր տվեցի եւ երկինք վերացա, համբարձվեցի երկինք, գնացի երկնքում ձեզ համար տեղ պատրաստելու,
դուք ինչի՞ էստեղ չպատրաստվեցիք երկինք գալու համար, ինչու՞ չմկրտվեցիք, մկրտվել եք ինչի՞ չապրեցիք Աստծո պատվիրաններով, ինչի՞ չսիրեցիք Աստծո կամքը, ինչի՞ ապրեցիք ձեր ուզածի և ձեր խելքի համաձայն։ Քրիստոս պատվիրեց և ասաց, գնացեք Երուսաղեմ և Երուսաղեմում սպասեք, մինչև վերին երկնային զորություն կիջնի ձեզ վրա առաքյալներին։ Եվ ասում է առաքյալները երկրպագեցին Քրիստոսի համբարձմանը և վերադարձան Երուսաղեմ։ Ես էլի ասել եմ, նորից կասեմ, ես էլ պատարակի մեջ դրվագ է, աշխարհ գալուցի ժամանակ, երբ քահանան բեմից իջնում է պատարակի սկզբում, պտտվում է եկեղեցու մեջ խնկարկելով, հետո գալիս է նորից բեմ է բարձրանում, Քրիստոսի երկնքից իջնելը, աշխարհի մեջ ապրելը, քարոզելը, մարդկանց երկնքի արքայության ավետարանը տարածելը և նորից երկինք բարձրանալն է խորհրդանշում, այսինքն համբարձումը, երբ հյուսիսային կողմով քահանան բարձրանում է խորան, Քրիստոսի համբարձումն է խորհրդանշում, և հետևից ընկած ժողովուրդ հավատացյալներ, աշակերտներն ինչ են անում, գալիս են մինչև բարձրանալու պահը, հետո երկրպագում են և վերադառնում են, որովհետև Քրիստոսի առաքյալներն էլ ասում են, երկրպագեցին և վերադարձան Երուսաղեմ, որտեղ սպասեցին, վերնատանը հավաքված մնացին 10 օր, և 10-րդ օրը համբարձումից, այսօրվանից հաշված 10-րդ օրը տեղի ունեցավ հոգեգալուստը, այսինքն եկեղեցու մկրտությունը, Սուրբ Հոգին իջավ, հրով մկրտեց Սուրբ եկեղեցին, Քրիստոսի եկեղեցին հաստատեց, որի մեջ մարդիկ պիտի մկրտվեն և որի մեջ ապրելով իրենց քրիստոնյական կյանքը Աստծո կամքի համաձայն պիտի արժանանան երկնքի արքայության։ Փառք Քրիստոսի հրաշափառ համբարձմանը։ Համբարձման տոնին հայոց եկեղեցին արդեն երկար դարեր նշում է մի յուրահատուկ տոն ևս։ Այսօր տոնն է հայրապետական աթոռի էջմիածնում վերահաստատվելու, որովհետև շուրջ 1000 տարի, շուրջ 10 դար հայրապետական աթոռը տարագիր էր Էջմիածնից, տարագիր էր իր տեղից, Սուրբ Գրիգոր Լուսավորչի հաստատած տեղից, և միայն 1441 թվականին Սսից հայրապետական աթոռը վերադարձավ Էջմիածին, որտեղ հաստատուն մնացել է մինչև այսօր, այսօր այս հիշատակն ենք նշում, այսինքն սա էլ խորհուրդ ունի իր մեջ, որ հայրապետական աթոռը չէր կարող ուրիշ տեղ լինել, քան այն տեղը, որտեղ իջավ Միածինը, որտեղ իջավ մեր Տեր Հիսուս Քրիստոս և հայը հաստատեց հայոց եկեղեցու և հայոց հայրապետության հիմքը։ Սրա մեջ էլ խորհուրդ կա, հայը ինչքան տարագիր թափար էր աշխարհի մեջ, պիտի վերադառնա իր Էջմիածինը, պիտի վերադառնա Աստծուց տրված իր հայրենիքը, այն հողը, այն ջուրը, որտեղ իջավ Էջմիածինը, որտեղ հայու համար ուրիշ տեղ չկա աշխարհի մեջ ապրելու, հայի համար ուրիշ տեղ չկա Էջմիածին, և միայն Էջմիածնում է, որ Աստված պիտի իջնի մեր հոգիների մեջ, Էջ միացնում է, որ Աստված մեզ պիտի առաջնորդի դեպի երկնքի արքայություն։ Աստված դրեց այդ հիմքը, մենք ով ենք, որ այդ հիմքը խարխալում ենք, կամ մարդկային խելքով կարծում ենք, թե աշխարհի որևէ կետում մենք կարանք փրկվենք, մեր փրկությունը հայ առաքելական եկեղեցու մեջ է, իր Սուրբ հայրապետական Էջ միացնով, հայրապետարան Էջմիածնով, և այսօր այդ տոնն ենք նշում նաև։ Թող Աստված մեր հայրապետական աթոռը և հայրապետական գավազանը ամուր և անսասան պահի Էջմիածնում, Սուրբ Լուսավորչի հաստատած տեղում։
մեր Տեր Հիսուս Քրիստոսի աչքով հաստատված տեղում, Աստվածա դրոշ տեղում, եւ մեզ էլ հայոց եկեղեցու հավատարիմ զավակներն անի, հայոց եկեղեցու հավատարիմ հավատացյալները, քրիստոնյաներն ու պաշտոնյաներն անի, որովհետեւ մեր փրկությունը թե հոգու թե մարմնի մեր եկեղեցու միջով է եղել դարեր շարունակ եւ այսօր էլ պիտի մեր եկեղեցու միջոցով լինի եւ այսօր տեսնում ենք որ մեր եկեղեցին այս դժվարին օրերի մեջ Տեր կանգնել մեր ժողովրդին մեր եկեղեցականները մեր եպիսկոպոսներն են Տեր կանգնել մեր ժողովրդին եւ այս դժվարին վիճակի միջից ուզում են առաջնորդել Աստծո ողորմությամբ, Աստծո գթությամբ, Աստծո առաջնորդությամբ, թող Աստված իրենց պահապան, օգնական եւ զորավիտ լինի։ Իմաստություն տա, որ Աստվածային վերին իմաստությամբ, Սուրբ Հոգու առաջնորդությամբ առաջնորդեն մեզ դեպի փրկության նավահանգիստը։ Թե հոգեոր, թե մարմնավոր առումով։ Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը թող ամենքիս հետ լինի։ Քրիստոս հարյավ իմեռելոց եւ համբարձավ փառոք առ հայր, ամեն։